Եթերում Զրոյերկու հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ 2020 թվականի օգոստոսի 10-ին ժամը 13:45-ին Շուշի շրջանի 1966 թվականին ծնված բնակիչը հեռախոսով հաղորդել է Արցախի հանրապետության ոստիկանության Շուշիի շրջանային բաժին այն մասին, որ իր հորը պատկանող ավտոտնակից անհայտ անձը գումար է գողացել։ Իրապահ մարմինների ծառայողների արագ ու օպերատիվ արձագանքման շնորհիվ նույն օրը գողության դեպքն արդեն բացահայտված էր։ Արցախի հանրապետության ոստիկանության քրական հետախուզության վարչության ծառայողները, Շուշիի շրջանային բաժնի եւ Արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայողների հետ համատեղ տակ հետքերով ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ նշված գողությունը կատարել է Ստեփանակերտ քաղաքի 1979 թվականին ծնված բնակիչը։ 2020 թվականի օգոստոսի 5-ի լույս 6-ի գիշերը վերջինը շահադիտական դրդումներից ելնելով ներկայացել է Շուշիի շրջանի մեծ շենգուղ, ավտոտնակի դարպասի կողպեքը բանալիով բացելու եղանակով մուտք է գործել այնտեղ և երկաթե արկղից գաղտնի հափշտակել գումարները, տարել ու թաքցրել է իր կողմից օգտագործվող Ստեփանակերտ քաղաքի Հեքիմյան փողոցի շենքերից մեկի բակում գտնվող ավտոտնակում։ Արցախի հանրապետության ոստիկանության քրական հետախուզության ծառայողները վերոնշյալ վայրից հայտնաբերել եւ վերցրել են գողոն հանդիսացող ընդհանուր 6.730.000 դրամ, 110.000 ռուսաստանի դաշնության ռուբլի եւ 9.720 ԱՄՆ դոլար։ Ստուգմամբ զբաղվում է Արցախի հանրապետության ոստիկանության Շուշիի շրջանային բաժինը։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Նախատեսված Արցախի հանրապետության քրեական օրենսգրքի 183-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով տարվում է նախաքննություն։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Արցախի հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ապօրինի կերպով զինք զինամթերք ձեռք բերելը, իրացնելը, պահելը, փոխադրելը կամ կրելը առաջացնում է պատասխանատվություն օրենքով սահմանված կարգով։ Ուստի Արցախի հանրապետության ոստիկանությունը հորդորում է ձեր մոտ պահվող ապօրինի զինք զինամթերքը հանձնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ, այդ կերպ ազատվելով քրեական պատասխանատվությունից։ Արցախի հանրապետության ոստիկանության ղեկավարության կողմից տրված հանձնարարականների համաձայն բնակչության շրջանում մշտապես բացատրական աշխատանքներ են իրականացվում զենք զինամթերքի ապօրինի պահման դեպքերը բացառելու ուղղությամբ։ Ամենօրյա բացատրական աշխատանքների արդյունքում քաղաքացիները ոստիկանության տարբեր ստորաբաժանումներ են կամովին հանձնում տարիներ ի վեր իրենց մոտ պահվող ապօրինի զենք զինամթերքը։ Ոստիկանության ծառայողների կողմից այս գործընթացը շարունակական է, քանի դեռ բնակչության մոտ առկա կլինի ապօրինի մնացած զենք։ 2020 թվականի առաջին կիսամյակում բնակության շրջանում տարված պրոֆիլակտիկ բացատրական աշխատանքների արդյունքում արձանագրվել է զենքի, ռազմամթերքի հայտնաբերման և կամովին հանձնման 58 դեպք, 2019 թվականի նույն ժամանակահատվածի 86-ի համեմատ։ Արցախի հանրապետության քրական օրենսգրքի 245-րդ հոդվածի համաձայն ապօրինի կերպով հրազեն, բացի ողորկափող հրազենից և դրա փամփուշներից, ռազմամթերք, ակոսափող հրազենի փամփուշներ, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելը, իրացնելը, պահելը, փոխադրելը կամ կրելը օրենսդրի սահմանմամբ պաշտվում է կալանքով առավելագույնը 3 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 3 տարի ժամկետով։ Իդեպ, եթե նույն հոդվածի 2-րդ և 3-րդ մասերով նախատեսված արարքը կատարելու համար օրենսդիրը նախատեսել է ավելի խիստ պատժամիջոց, ապա հոդվածի 5-րդ մասում հստակ ամրագրել է, որ նշված արարքաները կամովին հանձնած անձն ազատվում է քրեական պատասխանատվությունից, եթե նրա գործողությունները այլ հանցակազմ չեն պարունակում։ Եղեք ողջախոհ, հորդորում ենք ձեզ մոտ պահող ապօրինի պահվող զենք զինամթերքը կամովին հանձնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ։ Այդ կերպ դուք կազատվեք ոչ միայն քրեական պատասխանատվությունից, այլև կկանխեք զենքի հետ ոչ ճիշտ վարվեցողության հետևանքով առաջացող հնարավոր դժբախտ պատահարները։ Օգտվեք օրենքի տրամադրած բացառիկ հնարավորությունից և օր առաջ չզոհացրեք ձեր իսկ մերձավորների և այլ անձանց սպառնացող հնարավոր վտանգի աղբյուրները։ Իսկ այժմ համառոտ ներկայացնենք շաբաթվա օպերատիվ ամփոփագիրը։ Օգոստոսի 6-ից օգոստոսի 14-ն ընկած ժամանակահատվածում հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու 13, անձնական ունեցվածքի գողության 9, թմրամիջոցների ապօրինի շրջանառության 7, գույքի դիտավորության ոչնչացնելու 1, ինքնասպանության փորձի 3, հապշտակության, խարդախության 2-ական, ապօրինի ծառահատման, զենք զինամթերքի կամավոր հանձնման 5-ական դեպք։
Նույն ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթական մասերում արձանագրվել է 190 ահազանգ, որից 185-ը բուժհաստատությունների ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 5-ը նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր է մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընդհանձակավորել դրանք։ Օգոստոսի 6-ից օգոստոսի 14-ն կա ժամանակահատվածում մարմնակավնասվածքի առաջացմամբ հանրապետության տարածքում արձանագրվել է 9 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 11 քաղաքացի ստացել է մարմնակավնասվածքներ։ Օգոստոսի 6-ին Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի 1972 թվականին ծնված բնակիչը վարելով բեռնատար ավտոմեքենան Մայրաքաղաքի Արաքելյան փողոցում տեղակայված առանձնատներից մեկի տնամերձ հողամասում հողը բեռնաթափելու նպատակով վայրեջքի ուղությամբ հետընթաց կատարելու ժամանակ կորցրել է ավտոմեքենայի կառավարումը, հետընթաց իջել դեպի ձորը և կողաշրջվել, ինչի հետևանքով վերջինս ծանր գանգուղեղային տրավմա ախտորոշմամբ տեղափոխվել է հանրապետական բժշկական կենտրոն, նշանակվել է մի շարք փորձաքննություններ։ Օգոստոսի 9-ին Բերձոր քաղաքի 1997 թվականին ծնված բնակիչը վարելով Mitsubishi Pajero առանց հաշվառման համարանշի ավտոմեքենան Միրիկ տանող ավտոճանապարհի 4 կիլոմետրին կողաշրջվել է, ինչի հետևանքով ինքը եւ մեկ ուղևոր ստացած մարմնակավնասվածքներով դիմել են Գորիսի բժշկական կենտրոն։ Օգոստոսի 11-ին Ստեփանակերտ քաղաքի 1980 թվականին ծնված բնակիչը վարելով Mercedes Magnus-ի ավտոմեքենան Մայրաքաղաքի Տիգրան Մեծ փողոցի թիվ 20 հասցեի դիմաց վրայրթի է ենթարկել Ստեփանակերտ քաղաքի 1956 թվականին ծնված բնակչուհին, ով ստացած մարմնակավնասվածքներով տեղափոխվել է Ստեփանակերտի զինվորական հոսպիտալ։ Օգոստոսի 12-ին Մայրաքաղաքի Շինարարների փողոցի թիվ 52 տան դիմացի ճանապարհահատվածում իրար են բախվել Ստեփանակերտ քաղաքի 1978 թվականին ծնված բնակչի վարած Toyota RAV 4 Magnus-ի և Մայրաքաղաքի 1993 թվականին ծնված բնակչի վարած Hyundai Tucson Magnus-ի ավտոմեքենաները, ինչի հետևանքով վերջինիս ուղևոր 1970 թվականին ծնված Մայրաքաղաքի բնակչուհին ստացած մարմնակավնասվածքներով դիմել է հանրապետական բժշկական կենտրոն։ Նախնական տվյալներով վթարի պատճառ հանդիսացել վարորդների անուշադրությունը։ Օգոստոսի 12-ին Մարտակերտի շրջանի 1984 թվականին ծնված բնակիչը վարելով Mitsubishi Montero Sport Magnus-ի ավտոմեքենան Վանք Ստեփանակերտ ավտոճանապարհի 33 կիլոմետրին դուրս է եկել ճանապարհից դեպի աջ և գլորվել ձորը, ինչի հետևանքով երկու ուղևոր ստացած մարմնակավնասվածքներով տեղափոխվել են Արևիկ մանկական բուժմիավորում։ Նախնական տվյալներով վթարի պատճառը հանդիսացել արագության գերազանցումը։ Mitsubishi Montero Sport Magnus-ի ավտոմեքենայի վարորդը չունի վարորդական իրավունք։ Օգոստոսի 13-ին Մայրաքաղաքի 2001 թվականին ծնված բնակիչը վարելով Suzuki Magnus-ի ավտոմեքենան Ստեփանակերտ քաղաքի Կնունյանցների և Գարեգին Նժդեհ Խաչմերուկում հետիոտնային անցումի վրա վրայրթի է ենթարկել Մայրաքաղաքի 2012 թվականին ծնված բնակչին, ով ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Արևիկ մանկական բուժմիավորում։ Օգոստոսի 13-ին Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի 1993 թվականին ծնված բնակիչը վարելով ՎԱԶ 2101 Մագնիշի ավտոմեքենան Գետավան Չարեկտար ավտոճանապարհի 5-րդ կիլոմետրին բախվել է հանդիպակաց գոտով երթևեկող Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի 1969 թվականին ծնված բնակչի վարած ԿամԱԶ Մագնիշի ավտոմեքենային, ապա ստացած մարմնակավնասվածքներով տեղափոխվել Գետավանի բուժ ամբուլատորիա։ Վթարի նախնական պատճառը հանդիսացել ՎԱԶ 2101 ավտոմեքենան նաև վարորդի անուշադրությունը։ Օգոստոսի 13-ին Ստեփանակերտ քաղաքի 2001 թվականին ծնված բնակչուհին վարելով Honda Magnus-ի ավտոմեքենան Մայրաքաղաքի Իսակը փողոցի թիվ 15 հասցեի դիմացի ճանապարհահատվածում հետիոտնային անցումի վրա վրայրթի է ենթարկել Ստեփանակերտ քաղաքի 1038 թվականին ծնված բնակչուհին, ինչի հետևանքով վերջինը ստացած մարմնակավնասվածքներով տեղափոխվել է հանրապետական բժշկական կենտրոն։ Օգոստոսի 13-ին Ասկերյանի շրջանի 1973 թվականին ծնված բնակիչը վարելով ՈՒԱԶ 31512 Մագնուսի ավտոմեքենան Մադաթաշեն Ակնախպուր ավտոճանապարհի առաջին կիլոմետրին կորցել է ավտոմեքենայի նկատմամբ լիարժեք ղեկակառավարումը, ճանապարհից դուրս եկել դեպի աջ և շրջել ավտոմեքենան, ինչի հետևանքով ստացած մարմնակավնասվածքներով դիմել է հանրապետական բժշկական կենտրոն։ Նախնական տվյալներով վթարի պատճառը հանդիսացել արագության գերազանցումը։
Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար օգոստոսի 6-ից օգոստոսի 14-ն ընկած ժամանակահատվածում վարչական պատասխանատվությանը ենթարկվել տրանսպորտային միջոցների 897 վարորդ, որից 548-ը սահմանված արագությունը գերազանցելու, 45-ը առանց վարորդական իրավունքի, 43-ը անսթափ վիճակում, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը։ Ցտեսություն։